Рима Авакян. Здравейте. Варуш. Ехоса. Ասեմ, որ իրոք շատ գեղեցիկ էր, բեմական համայք ունես, այդ էներգետիկատ նույնպես փոխանցեցիր մեզ, ես իրոք զարմացած եմ, հաճելի օրեն զարմացած եմ բոլոր կատարողների վրա, մինչ հիմա կատարված բոլոր երգիչների, այսինքն ես ուղակի բառեր չեմ գտնում բոլոր կատարողների վրա, բոլոր լավ իմաստով Levon, me. Չէ, դա հայկական չի, բոլոր կատարողների վրա ես զարմացած եմ. Կատարումներից կարող ես զարմացած, ես քեզ որպես Մեսրոպ Մաշտոցի զգուշ եղեք. Լևոն, մտքիս թելը կտրեցիր, բայց ոչինչ, ես քո հետ առանձին զրույց կունենամ. Մի խոսքով, Ռիմա ջան, շատ գեղեցիկ երգեր, շատ գեղեցիկ կատարում, շատ լավն էր, ապրես. Շնորհակալություն շատ. Մայր ջան. Շնորհավորում եմ, ապրես Ռիմա. Շնորհակալություն. Աննա, գնանք թե մնանք? Влюблена, пропадаю я, пропадаю я. Мама, вытри слезы, а иначе быть беде. Глупые вопросы, что я делаю и где? Пропадаю я, ночами пропадаю я. На него я смотрю и понимаю, пропадаю. Ничего, ничего, ничего о нем не зная, пропадаю я. Пропадаю я. За него все отдам и потеряю, пропадаю я. Пропадаю я. Без него, без него, без него судьба другая не моя. Как бы я хотела на гитаре взять аккорд, раньше песни пела, а теперь попутал счет. Пропадаю я. Рима Авакян. Мне кажется.